Ողջույն, Անտիֆեյք եթերում հյուրընկալելով դեմոկրատական այլընտրանք կուսակցության ղեկավար Սուրեն Սուրենյանցին, բարձ պարոն Սուրենյանց, շնորհակալ եմ հրավերանալու համար։ Պարոն Սուրենյանց Հայաստանում տեղի են ունում ժողովրդական շարժում, Բագրատ Սրբազանի գլխավորությամբ Տավուշյան հայրենիքի նախաձեռնությունը դուրս է եկել փողոցներ, և կա պահանջ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի վերաբերյալ։ Այս վերջին ամիսների ընթացքում մենք տեսանք բազմահազարանոց հանրահավաքներ, երթեր, անհնազանդության ակցիաներ, և տեսանք նաև ոստիկանության կողմից անհամաչափ ուժի կիրառում, բազմաթիվ քաղաքական բանտարկյալներ, բազմաթիվ ծեծված մարդիկ, սովորական քաղաքացիներ, և այդ բռնաճնշումների, այսպես ասած, ապոգեյը հունիսի 12-ին Բաղրամյան պողոտայում տեղի ունեցած զարհուելի իրադարձություններն էին, որտեղ ոստիկանական զորքը ուղղակիորեն անհամաչափ ուժ կիրառեց մարդկանց նկատմամբ, և դա շատերի գնահատմամբ ուղղակիորեն խաղ ցուցարարների ջարդեր։ Այսօր ձեզ գործընթացը ինչ փուլում է գտնվում և ինչ կանխատեսումներ կարելի է իրականացնել։ Տեսեք, շարժումը երկու կարևոր ձեռքբերումներ ունեցավ, դա ցույց տալն էր, որ Փաշինյանը չի վայելում հասարակական վստահություն, դա կապիտալիզացնելն էր, և երկրորդը ցույց տալն էր իշխանության ավտորիտար բնույթը։ Այդ երկու խնդիրը համարենք լուծված, բայց որպեսի 2018-ից հետո ծավալված այս ամենազանգվածային պրոցեսը կարողանա համաժողովրդական շարժում դառնալ, մի քանի կարևոր բաղադրիչներ պակասում են, ես հույս ունեմ, որ պաուզայի ժամանակ դրանք կլրացվեն, քաղաքական ասելիքի և օրակարգի բաղադրիչը թույլ է շարժման մոտ, քաղաքական հարթակ որպես այդպիսին ձևավորված չի, և ամենակարևորը մեր հասարակության հետաքրքրում են էթնիկական Հայաստանի տեսլականը։ Այս բաները պիտի շատ և ինստիտուցիոնալիզացիան շարժման այս ամենիչով հանդերց, որը կարծես թե արդեն սկսում է արդյունքները, այն ամենայնիվ արդյունքներով պետք է դատենք, հիմա կտեսնենք, որովհետև պարզա, որ հիմա մարզային այցեր, այո, այդ խոսույթի վրա պետք է աշխատեցվի և ինստիտուտների, հավանաբար սեպտեմբեր-հոկտեմբերին մենք կհամոզվենք, ինչքանով դա արդյունավետ արվեց տնային աշխատանքը, որովհետև ես ի սկզբանե էի ասում, որ պետք չի շեշտը դնել բլիցկրիգի վրա, դա ասել եմ մայիսի 9-ին 10-ին, երբ որ էյֆորիա էր համընդհանուր, բայց ես մի շարք գործոններից ելնելով հասկանում էի, որ իմպիչմենտի կամ փողոցով հրաժարական պարտադրելու սցենարները այս պարագայում չեն աշխատելու, մի շարք օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներով, հիմա մի պատճառ չի, որպեսզի այդ պատճառը վերացնենք, և շեշտը հրահարապարակը լեցուներ, բայց այդ լեցունությունը պիտի մի քիչ տևական ռեժիմով արտահայտվեր և զարգացման միտում չէ ունենար, իսկ նման բան հնարավոր էր, եթե հարթակ քաղաքական ծրագիր օրակարգ հստակ լիներ, հա, ասում թույլ տեղը դա էր եղել, լուսավոր կողմը շարժման առաջնորդի կերպարն է, բայց դրա հետ միասին կան մի քանի թույլ կետեր, որոնք ի դեպ շարժման մի քանի գործիչներ ընդունել են այդ փաստը, դե հիմա մենք սա չենք ասում քննադատելու կամ սևացնելու նպատակով, ասում ենք որպես վերապահում կամ դիտողություն, որպեսզի շարժում ավելի նոր թափ ստանա, ինչպիսի ինստիտուցիոնալ լուծումներ կգտնվի, արդյոք ավելի երկարաժամկետ պրոյեկտ սա կարող է դառնալ, որը նաև ընտրությունների ճանապարհով հիշորման փորձի հետո փոխել, ժամանակը ցույց կտա, ամենայն դեպս մարման մասին խոսակցությունները առնվազն ծիծաղելի են, որտեվ եթե նույնիսկ ընդունենք այս հարթակը թողնի գնատուն, օրինակ եմ ասում, ապրիորի տեսակը, խնդիրը չի լուծվելու, հա, ավելի ռադիկալ հարթակ է գալու, ես նույնիսկ մի առիթով կես կատակ, բայց ճշմարտությունն էլ մեջ կա, ասել եմ, որ այս հարթակի համար, որ ավելի հանդուրժող, ավելի համերաշխության
բանա չէ, նարատիվա տարածում ես, հարթակի համար իշխանությունը մոմ պիտի վարի, որտեվ խնդիրների չլուծման բանով հաջորդ հարթակը ավելի ռադիկալ ալնելու, քաղաքական, բայց ավելի ռադիկալ։ Դա միանշանակ է, եթե իշխանությունները հույս ունեն, որ շարժումը անհետևանք վերանալու է, բան այդ դեպքում իրանք պիտի մեզ բացատրեն, ոնց են պատասխանում երկու ճգնաժամը, իշխանության ճգնաժամը եւ անվտանգային ճգնաժամը։ Ցավոք սրտի այս երկու ճգնաժամերը միայն խորանալու միտում ունեն։ Օրինակ իշխանության ճգնաժամը, գիտեք, դրանք անտեսանելի բաներ են սովորական մարդկանց համար, մասնագետների համար դրանք տեսանելի են։ Սկզբունքային հարցերում նաեւ ի՞նչ տարբեր խոսույթ ունեն Փաշինյանն ու նրա թիմի առանցքային անդամները։ Օրինակ մի սովորական օրինակ բերեմ, երևի այդ մասին զրույցը կզրուցենք էլ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը խոսում այն մասին, որ ռուսները Արցախը ծախել են պատերազմը արելու միջոցով փաստորեն։ Սա այն դեպքում, երբ որ մի քանի օր առաջ ընդհանրապես Փաշինյանը ասում էր, երբ որ ես ստանձնել եմ վարչապետի պաշտոնը, դիվանագիտական ստացված ժառանգությունը հուշում էր, որ պիտի ասեի Արցախ-Ադրբեջանը։ Հիմա այս երկու ստացուտին։ Այս երկու վարկածներն էլ սուտ են իհարկե, բայց եթե ընդունենք, որ այս երկու վարկածներն էլ տեղ ունեն, սրանցից ո՞ր մեկն է հիմա ճիշտ, որտեղ իրենք։ Հակասություն։ Այ իրար հետ ակնհայտ հակասություն է։ Իսկ անվտանգային ճգնաժամը միայն խորանալու է, սա արդեն տեսանելի է, նույնիսկ հասարակությունը կարող է նկատել, որտեղ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը նոր պահանջներ է դնում սահմանադրության փոփոխություն եւ այլն, ընդ որում ցավն է նա, որ միջազգային հարթակներում այս պահանջը լեգիտիմացվում է։ Օրինակ տեսեք Միացյալ Նահանգների ինչ են ասում։ Նրանք չեն ասում սահմանադրությունը չպետք է փոխվի Հայաստանի։ Ուղղակի ասում են այդ խաղաղության գործընթացի հետ եկեք, մի կապեք։ Այնտեղ կարող է կետ նշվի այդ մասին, որ Հայաստանը պարտավորվում է փոխել, օրինակ։ Այսինքն ըստ էության արդեն Ադրբեջանի այս պահանջը լեգիտիմացվել է, իրականացման ձևերն են ուղղակի քննարկում։ Անկլավները սրան ավելացրեք, Միացյալ Նահանգները արդեն շատ բաց է այդ ուղղակի օբրայնի լեզվով վերջի 2-3 օրերին եւ շաբաթներին Միջի-Միջանսկի լոբինգով զբաղված, այսինքն էս իրենց համար դա նոր տրանսպորտային ճանապարհ է։ Շատ պարզ արտմարտիկ ասում են, խնդիրը նույնիսկ դուք չեք, կենտրոնական Ասիան է, որը մենք ուզում ենք դուրս բերել Ռուսաստանի եւ Չինաստանի ազդեցությունից։ Շատ շատ պարզ են ասում։ Օբրայնը երեկվա լսումներում Միացյալ Նահանգների բավականին անկեղծ էր ինքը։ Ընդհանրապես, եթե մենք դադարենք լսել արևմտյան այստեղի չակերտավոր դիվանագետներին, ինքնակոչ դիվանագետներին, այդ պսևդո արևմտամետների մասին եմ ասում, որոնցից յուրաքանչյուր այնպիսի տոներով է արևմտքի մասին բան խոսում, անունից, որ մեզ կթվա, որ մի բան կա, որ մենք չգիտենք, հենց հասարակության այդ միամտության վրա էլ հույսները դրել են, ստեղծել պատրանք, որ իբր մի բան կա, օրինակ իրեն գիտեն, մենք չգիտենք։ Իդեպ նույն մարտավարությունը իրենք իրարում էին ապրիլի 5-ից առաջ, այսինքն 1 000 000 բոնուսի եւ արդյունքում ընդհանրապես ինչ որ 270 միլիոն։ Սա էլ ընդհանրապես հիմա տեսեք, հիմա իրանք էլի բան են նախաձեռնել։ Էլի ընդհանրապես էս բոնուսի կա։ Ու նկատել եք, երբ ապրո այդ արևմտյան նարատիվ ուժեղանում։ Եվ որ Հայաստանը կանկրացալնում հերթական նվաստացուցիչ զիջումների առաջ։ Օրինակ շատ ուղիղ օրգանիկ կապ բերեմ, ապրիլի 5-ին եղավ այդ գովերկված բրյուսելի բանը, միջոցառումը, միլիարդներից էին խոսում, հիշում եք, անվտանգային իշխոր բաղադրիչներից իրականում տրվեց մի հատ համեստ, չափից ավելի համեստ գումար, բայց դա պրիանիկներ, որը հետո տրամաբանորեն արևմուտքի տանիքի ներքո տարավ այդ Տաուշի չարաբաստիկ զարգացումների։ Հիմա պարզ է, որ երբ որ երկրորդ տալիքով են խոսում եվրոինտեգրացիայի անգամ եվրամիության անդամակցելու հարակվեի մասին, շատ ակնհայտորեն դա զուգակցվելու է մի հատ պրոցեսով, որտեղ էլի Հայաստանը ինչ-որ միակողմանի զիջումներ է անելու։ Հակառակ պարագայում մի 200 արտակուս կրթված մարդիկ չեն կարող հավաքվել մի դալիճում, քնարկել Եվրամիությանը միանալու հարակվի անցկացնելու հարց, երբ որ դու դերևս չես խզել որևէ ինստիտուցիոնալ կապ այլ մաքսային միության հետ, ԵԱՏՄ-ի,
ինչը բացառում են թարապես ԵՄ-ին միանալու որևէ հեռանկար։ Ես համոզված եմ, հավաքվածների մեջ շատ քչերը գիտեն Եվրամիության երկու կարևոր սկզբունքային դոկումենտների, Մաստրիխտյան և Կոպենհագենյան փաստաթղթերի մասին և դրանում առկա չափանիշների մասին։ Վստահ եմ, որ այնտեղ հավաքվածների մի մասը տեղյակ չի, որ ասոցացված անդամ չդառած չես կարող ինտեգրացիայի ավելի մեծ մակարդակի մասին խոսել, էլ չեմ ասում այն մասին, որ երբ որ տնտեսության այդ 80 և ավել տոկոսը ուղղակի ինտեգրված է եվրասիական շուկային, հնարավոր չի պատկերացնել, նշանակում է սա պրոպագանդիստական նպատակ հետապնդող շոը, PR ակցիա է իրանց արածը, որի տակ միանգամայն այլ բաներ են։ Վերջին շրջանում մենք տեսնում ենք, որ ադրբեջանական կողմը նորից հետևականորեն կոշտացրեց իր դիրքորոշումը, ամենատարբեր մակարդակի, բարձր մակարդակի պաշտոնյանը շուրթերից, մենք լսում ենք, որ մինչև չլինի սահմանադրության մեջ, Հայաստանի սահմանադրության մեջ, իբրև թե Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերաբերյալ կետերի այդ փոփոխությունը, անկախության հռչակագիրը ամենայն ավանականությամբ, իրենք չեն պատրաստվում ստորագրել որևէ փաստաթուղթ։ Մենք տեսնում ենք նաև, որ վերջին երկու շաբաթվա կտրվածքով շարունակաբար ադրբեջանական ՊՆ-ն ապատայակատություն է տարածում իբրև թե հայկական կողմից հրադադարի խախտումների վերաբերյալ։ Մենք նաև տեսանք, որ Ադրբեջանում նախապատրաստում են արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Մենք նաև գիտենք, որ սեպտեմբերին կլիմայի միջազգային համաժողովն է այնտեղ իրականացվելու սեպտեմբեր-օկտեմբեր ամիսներին։ Ինչ է մեզ սպասվում աշնանը, արդյոք այս ամենը վկայում է այն մասին, որ միջազգային խոշոր այդ միջոցառումից հետո Ադրբեջանը ճակատում կսելի իրավիճակը։ Միջազգային այդ խոշոր համաժողովի հետ ուղիղ չեմ կապում ես խնդիրը, չնայած դա էլ առանցքային։ Ալիևի խաղադրույքը այլ բանի վրա է, դրա համար ինքը չէր շտապում խաղաղության պայմանագիր ստորագրել և անդադար ինչ-որ նոր պահանջներ է դնում Հայաստանի առաջ։ Տեսեք, նույն սահմանադրության թեման, չէ՞։ Բլինքեն Ալիև հեռախոսած զրույց է տեղի ունենում, որտեղ զրույցի առույցի բաժինը, դատելով Բաքվի տարածած պաշտոնական հաղորդագրությունից, վերաբերվում է հենց այդ Հայաստանի սահմանադրությունը փոխելու անհրաժեշտությանը։ Երեք Բայրամով ընդունում է Խովաևին, ռուսաստանցի համանախագահին, էլի դարձալ կարմիր թելով անցնում է այդ մեր սահմանադրության փոփոխության պահանջը։ Այսօր Բայրամովը մեկնել էր Թբիլիսի, որտեղ իր գործընկերոջ հետ բրիֆինգի ժամանակ էլի ու դարձալ խոսում է այդ նույն խնդրի մասին։ Իսկ մարդիկ դրել են հետևողականորեն բոլոր հնարավոր հարթակներում բազմաշերտ, ընդ որում ոչ միայն Բայրամովի շուրթերով, Հաջիևը, Ամիր Բեկովը, Ալիևը, բոլորը լցված են այս գործին, ստեղծում են միջազգային օրակարգ։ Նրանց համարյա հակադարձողներ չկան, նոր քիչ առաջ ասեցի, այստեղ տակտիկական, օրինակ ամերիկացիք ասում են եկեք խաղաղության պրոցեսի հետ մի կապեք, բայց այնտեղ մի հատ կետ լինի, որ Հայաստանը պարտավորվում է այդ սահմանադրությունը փոխել։ Հիմա ակնհայտորեն Ադրբեջանը այս մի պահանջով չի բավարարվելու, մեծ իմաստով Ադրբեջանը Հայաստանի առաջ դրել է դենացիֆիկացիայի և դեմիլիտարիզացիայի պահանջ, ժամանակակից տրենդներով եմ ասում, որպեսզի մեր հասարակությանը հայտնի կոնֆլիկտի բերումով պարզ լինի, ինչի մասին եմ խոսում։ Այսինքն մեր ազգային քաղաքական պետական ինքնության բոլոր ինստիտուտները չզոհացնելու խնդիր է դրել։ Դա կլինի եկեղեցու առանձնահատուկ դերը, դա կլինի Ղարաբաղի մասին որևէ հիշատակում, դա կլինի զինված ուժերի զարգացման որևէ պլանի խոչընդոտ, այսինքն ես համալիր դրած, պատահական չի, չէ, որ հենց պարզդինությունը զբերում, չես էլ բերում, հայտարարվում է, որ մի հատ պայմանագիր է կնքվել, որը 15 տարի հետո նորից սեզերները լավագույն դեպքում Հայաստանում լինեն, արդեն միանգամից չեղած գործարքի շուրջ են, այնպիսի մեծ աղմուկ կա, այո, հիմա, բայց ինքը փոխարինը Իտալիայից շատ կոնկրետ բան է ստանում, հենց երեք ինքնաթիռներ, այո, ռազմատրանսպորտային ինքնաթիռներ, ուշ գեր ժամանակակից, շատ մոբիլ եւ այլն։ Հիմա ակնհայտորեն Ադրբեջանը չի պատրաստում շտապել,
Որովհետև արչևում ինքը սпасում է Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններ։ Իսկ Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունները ինչ վտանգով են հղի։ Այստեղ էական չի տեխնացուներից ով քաղաքտի Բայդենը թե ուրեմն Թրամփը։ Ամերիկայի քաղաքական վերնախավն ու հասարակությունը այնքան բևեռացված են այսօր վտանգավոր չափերի, այնպիսի բևեռացման մեջ են, որ այս երկու տեխնացուներից ով էլ հաղթի, մյուսը չի ընդունելու ընտրությունների արդյունքները։ Սրանով պայմանավորված, իսկ գիտեք Ամերիկայում շատ կարևոր է, սրանով պայմանավորված տուրբուլենտություն կարող առաջանա, իսկ Միացյալ Նահանգների պես երկրում տուրբուլենտությունը դուք պատկերացնում եք ինչ վտանգներով աղի, անմիջապես Հայաստանի տարածաշրջանի շուրջ միջազգային ուշադրության մեծ վակուում է առաջանալու, եթե նկատի ունենանք նաև Ռուսաստանն էլ այլ տեղի դատախված, սա բերելու է նրան, որ ավանդական շատ մեծ վակուում է առաջանալու, որը պարար թողա, որպեսզի Ադրբեջանը երկրորդ ստրատեգիական խնդրի լուծման մասին մտածի։ Առաջինը Ղարաբաղն էր, կլանելա Զանգեզուրի միջանցքի խնդիրն է։ Այս վտանգը շատ մեծ է, ես դրա հետ եմ կապում խորհրդարանի արձակումը Ադրբեջանի, որովհետև այդ համաժողովի զուգահեռ եթե ընտրությունը հասկացվեր, ոչ ընտրություններն էին տուժելու, ոչ այդ COP29-ը։ Ադրբեջանը ավտորիտար երկիր, ընտրությունները որպես կանոն անձայն են անցնում։ Հիմա բանի վարկանիշն էլ չափազանց բարձր է Ալիևի։ Խնդիր չունի։ Այո, խնդիր չունի մեծ հաշվ։ Անդիմությունն էլ այնտեղի բավականին բարելակված եւ բսկտված վիճակում է, Մուսաֆատ, ազգային ճակատ եւ այլն։ Հետևաբար պարզ է, որ նոյեմբեր ամսին Ալիևի ձեռքերը, նոյեմբերին Ալիևը ուզում էր ձեռքերին ազատություն տա, ամենևին էլ ոչ են պատճառով, որ այդ COP29-ով է զբաղված, այլն պատճառով, որ ինչ-որ գործողություններ պիտի անի, իսկ Ադրբեջանի հիմնական թիրախմենք ենք, որ կեսականորեն իրեն անհրաժեշտ է։ Իդեպ մեր արտգործնախարարությունը փաստարկը գրեթե լեգիտիմացրել է։ Հիմա ինչի մասին ես խոսում եմ։ Բայց Հայաստանի իշխանության վարկագիծն է շատ ոչ ադեկվատ։ Հասկանում եք, իմ նախկին ընկերը Արամ Սարգսյանը ասում է, հանրաքվեն անենք, որ ավտանգության բաղադրիչը ուժեղանա։ Տպավորությունը, որ այս մարդը նույնիսկ բուհական դիսցիպլինի քաղաքագիտության առարկան լավ չի սերտը, այլապես կհասկանար, որ նույն Եվրամիությունը ավտանգային բաղադրիչ չի պարունակում իր մեջ։ Ավելին ասեմ, դուք գիտեք, որ խաղաղության հիմնադրամ կա Եվրամիության շրջանակներում, որը այսպես ասենք, ոչ մահաբեր սպառազինություն է մատակարարում գործընկեր երկրներին։ Մի 10 միլիոն դոլարի աջակցություն պիտի լիներ Հայաստանին ինչ-որ մոդելային զորամաս կառուցելու համար։ Վետո դրվեց։ Հունգարիան վետո դրեց։ Նու այսինքն նույնիսկ այդ փոքր, բայց արդեն համաձայնեցված քայլը իրականություն չդարձավ։ Հիշում եք Ալիևը ինչ էր ասում։ Ասում էր, մենք հապկում ավելի մեծ շատ դաշնակից ունենք, քան Հայաստան։ Նույն բանը Եման Եվրայով ասելու։ Այդտեղ իր ռեալ դաշնակիցների թիվ անհամեմատ ավելի շատ է։ Շատ լավ։ Ընդունենք Ադրբեջանը կփորձի օգտվել Միացյալ Նահանգներում հավանական քաղաքական սրացումներից եւ զենքի ուժով լուծի հարցը։ Կփորձի։ Այդ դեպքում տարածաշրջանում մենք ունենք նաեւ Ռուսաստան եւ ունենք նաեւ Իրան։ Ինչպիսի դիրքավորում նրանք կունենան։ Դուք շատ լավ հարց եք տալիս։ Տեսեք, որպիսի Ռուսաստանից ու Իրանի Իսլամական Հանրապետությունից ինչ որ դիրքավորում ակնկալենք։ Պետք է նրանց հետ աշխատել։ Նախ պիտի այնպիսի քաղաքականություն վարես, որ հաշվի առնում իրանց կարմիր գծերը, եւ երկրորդը պիտի նրանց հետ այո աշխատել։ Ցավոք սրտի Հայաստանի այս իշխանությունը իր վարկագծով շատ նեղացրել է հայ-ռուսական ու հայ-իրանական աշխատանքի դաշտը։ Առաջինը պետք է դադարես արևմուտքում փրկիչներ փնտրելու մոլուցքից։ Գործընկերներ, խնդրեմ, իդեպ այս մեր խոսույթը ամենևին չի նշանակում մենք դեմ ենք արևմուտքի հետ գործուն երկխոսության հարաբերությունների հաստատման բանին, քաղաքականությանը։ Բնավ, վերջերս Հայաստանում էր Էդուարդ Ջերեջյանը
հայտնի ամերիկահայ դիվանագետ, որը գիտեք 30 տարի պետքարտուղարությունում առանցքային եւ կարեւոր դերակատարություն է ունեցել, եղել է պետքարտուղարի տեղակալ մերձավոր արևելքի գծով։ Նրա խոսույթը իմ ձեր ողջամիտ մարդկանց խոսույթի նման է եւ բացարձակապես տարբեր է խոսույթից, որը հնչում է կեղծ արեմտամետների կողմից։ Նա ասում էր, Հայաստանը պետք է վարի 360 աշյանի արտաքին քաղաքականություն բոլոր կողմերի։ Այո, այսինքն բոլոր ազիմուտներում բալանսավորված արտաքին քաղաքականություն պիտի վարի Հայաստանի համար անվտանգության ամենամեծ բանալին հենց է դա։ Ուրեմն որպես առաջիկ այլ դա պիտի արվի եւ պիտի փորձվի, քանի անդառնալության կետին չենք հաշվում, պիտի փորձվի մեր խնդիրները, նաեւ հայ-ադրբեջանական խնդիրները տեղափոխել 3 գումարած 3 հարթություն, որովհետեւ այստեղ առնվազն տարածաշրջանի 2 երկիր, իսկ տարածաշրջանից դուրս փրկիչներ չեն լինելու։ Առնվազն իրենց պլաններում չկա քո որպես պետականության կոլապսի հեռանկարը։ Խոսքը ձեր նշած Իրանի եւ Ռուսաստանի մասին է։ Այո, խնդիրներ ունենք բոլորի հետ, բայց պատկերացնում ենք նաեւ որպես ողջամիտ մարդ, որ այդ խնդիրների մեծ մասը մեր վայ իշխանության քաղաքականության հետևանք են։ Իսկ որտեղ էլ խնդիրներ կան, որ քեզ անհրաժեշտ կլինի այդ խնդիրները ռիսկերը կառավարել, հենց դրան պիտի ծառայեցվի արևմուտքի հետ հարաբերությունները, ոչ թե արևմուտքում փրկիչ փնտրելը դառնա գերակայություն։ Շատ լավ, մենք ունենք հետևյալ իրավիճակը. օր-օրի ագնացող անվտանգային մարտահրավերներ մեր շուրջ, ունենք նաև իշխանություն, որը ոչ միայն ադեկվատ չէ, այլև հետևական կերպով սպասարկում է թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը, նաև տարածաշրջանում ընդհանրապես ռուսների դիրքերը թույլատրելու համար արևմտյան շահերը։ Ներսում այդ իշխանությունը հաստատում է դասական կոշտ ավտորիտարիզմ, ոստիկանապետություն, եւ ինչպես հաղորդման սկզբում նշեցի, մենք ունենք նաեւ ծավալվող շարժում, որը որ ստաբնայինի նաեւ աշնանը կակտիվանա։ Աշնանը նաեւ դուք նշեցիք, կարող են այլ իրադարձություններ լինել մեր շուրջ, հա։ Ըստ ձեզ հիմա ակնհայտ է, որ իշխանությունը պետք է հեռացվի, աշնանը, ինչպիսի քայլեր պետք է իրականացվեն այդ խնդիրը լուծելու և այս անվտանգային մարտահրավերները գոնե ինչ-որ չափով չեզոքացնելու համար։ Տեսեք, ես գործի չեմ, որ քաղաքական պայքարի ամբողջ գործիքակազմը անհրաժեշտ եմ համարում աչքի առաջ ունենալ։ Այսինքն մենք մի իրավիճակում ենք, երբ չենք կարող կենտրոնանալ միայն իմպիչմենտի վրա, հանրային ինչ-որական կալիք ստեղծել, հետո իմպիչմենտի գործընթացը չստացվի, ենթադրենք, ավելի հուսահատեցնենք ժողովրդին։ Մենք պետք է ամբողջ զինանոցը, քաղաքական պայքարի իշխանապողությանը միտված ամբողջ զինանոցը ունենանք մեր աչքի առաջ, կլինեն իմպիչմենտ, կլինի մանդատներ վայր, կլինի բանը, արտահերտ ընտրությունները կլինի, բոլոր ամեն ինչը, որովհետև ես պատկերացնում եմ դիմադիր այնպիսի հարթակի ստեղծում, որը բազմաշերտ հարվածները հասցնում իշխանությանը, միևնույն ժամանակ բոլոր լեգալ միջոցներով պատրաստ է հաղթել իշխանությանը, բոլոր, որպեսզի իշխանությանը մանևրել հնարավորությունից զրկես։ Իսկ եթե մի հատ միջոց լինի, որտեղ իշխանությունը համոզվի, որ ինքը ընդդիմությանը կարողանում է հաղթել, ինքը մանևրի տեղ առնելու, ունենալու եւ բնականաբար ճգնաժամը համապարփակ չի դառնալու։ Ուրեմն մենք պիտի մի այնպիսի հարթակ process կարողանան գեներացնել, որը իշխանության համար իշխանության բոլոր օթերը փակի, որնակ ընտրություն բառից էլ սարսափեն, հասկանում եք, որ այսինքն փողոցում պետք է հաստատել իրական երկիշխանության ռեժիմ։ Մենք որը կարծես թե սրբազանը հայտարարեց վերջում։ Հայտարարեց, բայց դերևս չունենք դե իշխան երկիշխանություն։ Տեսեք,
մենք արևելյան Եվրոպայի համար դասական օրինակելի մոդել է եղել Հայաստանը այդ առումով։ 1988-90 թվականներին Հայաստանի ժողովուրդը արել է մի բան, որը դասագրքային ուսանելի մոդել կարա լինի բազմաթիվ նույնիսկ առաջադեմ երկրների համար, խոսքս Ղարաբաղ կոմիտեի մոդելի մասին է։ Ինչ է օրակարգ էր թելա դա։ Ահա ինչ եղավ 80-90 թվականներին։ Փոստերում մարդկանց գիտակցության մեջ հաստատվեց փաստացի երկիշխանություն, ընտրությունները ընդհանրապես ամրագրվեց Ղարաբաղ կոմիտեի վաղուց տարած հաղթանակը, որտեղ փողոցը հիշում եք, չէ, 88-90 թվերին կար մի հատ կոմունիստական նոմենկլատուրա, որը փակված էր մնացել շենքերում եւ ըստեյության իշխանություն չուներ երկրում, եւ կար մի հատ ժողովրդից եղած շարժում, կոմիտեն, հետո համազգային շարժում դարձավ, որը ռեալ օրակարգ թելադրող էր, եւ որը քաղաքական պայքարի բոլոր մեթոդները օգտագործեց ի վերջո ընտրություններով հաղթեց կոմկուսի։ Բայց այն մյուս մեթոդներով էլ քաղաքական պայքարի ենքան էր մաշացրել եւ անատամ շունչ սարքել օրվա նոմենկլատուրային, որ նա դիմադրելու ունակությունից, իմունիտետից եւ դիմադրելու ունակությունից զրկվել էր։ Հիմա մեզ մոտավորապես նման բան է պետք։ Ճիշտ է, դրա անունը կոմիտե կարող է չլինի, պետք չի նույն կարգախոսները բանը որդեգրել, ուրիշ իրավիճակում ենք ապրում, բայց միևնույնն է, կերպը, պայքարի կերպը այդպիսի պիտի լինի, մանավանդ որ Բագրատ Սրբազանը շատ է օգտագործում ազգային ազատագրական տերմինը պայքարի։ Ես հույս ունեմ, որ այս ճշմարտությունները վերջո ձեր եթերներն են լսում, այլ եթերներ են լսում, իսկ սա ես արդյունք ես օրիգինալ չեմ, սրա մասին խոսում եմ որոշ այլ գործընկերներ նույնպես, հաշվի կառնցվի։ Եվ սեպտեմբեր, հոկտեմբերը թերևս միակ հնարավորությունն է երկրում արտահերտ կամ ֆորս մաժորային զարգացումներ գեներացնելու, որտեղ եթե դա չհաջողենք, օրացուցային իմաստով էլ ձեզ էլ է տեսանելի, որ հայտնվում ենք արդեն համարյա նախընտրական լոգիկայի մեջ, որտեղ ընդդիմության համար շատ ավելի բարդ է լինել։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Իմ հյուրն էր դեմոկրատական այլընտրանք կուսակցության ղեկավար Սուրեն Սուրենյանցը, ձեզ հետ էր Դավիթ Ֆիդանյանը։ Բաժանորդագրվեք Anti-Fake YouTube-յան ալիքին, կհանդիպենք։